AMXTrader-ն է, որը որ հնարավորություն է տալիս բոլոր մարդկանց գնել բաժնետոմսեր, կորպորատիվ պարտատոմսեր, պետական պարտատոմսեր, որոնք որ ցուցակված են Հայաստանի ֆոնդային բորսայում։ AMXTrader-ը Հայաստանի ֆոնդային բորսայի առևտրային նոր համակարգն է, վերջապես այն փոխվեց 2014 թվականից հետո չէր թարմացվել։ Դրանով բջջայինից թե համակարգչով քաղաքացին ու ֆինանսական կազմակերպություններն արդեն կարող են տեսնել տվյալ պահին ինչ գնով, ինչ արժե թղթեր կան վաճառքում եւ անմիջապես էլ ինքնուրույն գործարքանել։ Հաճախորդին ուղիղ հասանելիություն տվող հարթակը մեկ ամիս էլ չկա գործարկվել է, արդեն աշխուժացրել է շուկան, պնդում է AMX-ի տնօրենը։ Հիմա ինչ տվաբերում ենք մենք շուկայում։ Օրական կտրվածքով մոտ առասարակ 1-2 միլիոն դոլարի չափ համարժեք կորպորատիվ պարտատոմսները հասնում են։ Բայց արդեն նկատելի է, որ գործարքների քանակն է շատանում։ Թե օրական առաջ կարող էր լինել 10-15 կամ 20 գործարք, հիմա օրերա լինում, որ արդեն հաստմա 30-40-ի։ Ըստ Հայ Գեգանյանի, AMXTrader-ն առաջնահերթ միջազգային ներդրողներին կգրավի, որովհետև նրանք վաղուց են սովոր էկրաններին տեսնել բորսայի գնանշումները, եւ երբ պահի տակ ձեռնտու առաջարկ է հայտնվում, անմիջապես առևտրի մեջ մտնել։ Մինչդեռ մեր ունեցած հին հարթակը դա թույլ չէր տալիս։ Հիմա փող ունեցողը, լինի արտասահմանից թե Հայաստանից, կարող է ամեն անգամ բրոքերին չդիմելով ինքը հենց հեռակա ինտերնետով բորսայում արժե թուղթ առնել, վաճառել։ Վստահաբար ներքին շուկայից տասնյակ, եթե ոչ հարյուրավոր ինստիտուցիոնալ նոր հաճախորդներ ի հայտ կգան։ Օրինակ, համար կենսաթոշակային ֆոնդեր, չգիտեմ, ապահովագրական ընկերություններ, վարկային կամ առհասարակային մեծ ընկերությունները, որոնք ունեն խորը իրացվելիություն, դրամային իրացվելիություն, օրինակ 1-2 ամսով գումար ունեն, կարան առնեն պետական պարտատոմս եւ իրենք կարան այդ ամեն ինչը անեն իրենք իրենցով արդեն։ Իսկ արտասահմանյան արդեն իսկ կա հետաքրքրություն։ Եվրոպական, ամերիկյան ինստիտուցիոնալ ներդրողների են ամենաշատը սպասում AMX-ում, հույսով որ հայկական բորսայի վերաբերյալ արած վերլուծությունները նրանք կհասցնեն նաև իրենց հաճախորդներին ու դրանով մուլտիպլիկատիվ էֆեկտ կապահովեն Հայաստանի տնտեսության համար։ Ներդրողն ունեցած փողի դիմաց բարձր տոկոս է փնտրում, մենք դա առաջարկում ենք։ Տարեկան մինչև 12% եկամտաբերությամբ միջազգային գնահատականներով կայուն պետական պարտատոմսեր կամ բորսայում։ Եվ ոչ միայն, ասում է Հայ Գեգանյանը։ Ոչ միայն պետական, օրինակ դոլարային բաներ ունենք, կորպորատիվ պարտատոմսեր, ունենք բաժնետոմսեր մի քանի ընկերությունների, որոնք նույնպես ակտիվ են։ Շուտով թողարկում ենք, արդեն գործարկել ենք արտարժույթի հարթակը, դրամ դոլարի։ Շուտով գործարկել ենք նաև նոր արտարժույթի զույգեր՝ եվրո, դոլար, դրամ, եվրո եւ այլն։ Հայաստանի ֆոնդային բորսայի AMXTrader նոր համակարգին միանալու միակ պայմանը ներդրումային որևէ ընկերությունում, լիցենզավորված բանկում կամ բրոքերային կազմակերպությունում մեկ անգամ գրանցվել, դեպո հաշիվ բացելն է։ Որևէ բրոքերի միջոցով պետք է նույնականացվեք առաջին հերթին եւ նոր դրանից հետո կարողանաք մոտ գործել համակարգ։ Եվ պետք է ներբեռնել App Store-ից կամ Play Store-ից։ Այո, երկու տեղն էլ հասանելի է։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։